Կամեցը պահանջում է դուր գալ ճանապարհի երթևեկի մասին և հավաքը շարունակի երթևեկի մասին։ Ոստիկանության օրինական պահանջը կատարողների նկատմամբ կկիրառվեն օրենսդրությամբ սահմանված արձակագործի միջոցներ։ Կազմակերպիչները և օրինազանցները կենթարկվեն պատասխանատվության։ Եվս մեկ անգամ պահանջում ենք դուր գալ ճանապարհի երթևեկի մասին և հավաք իրականացնել ոչ երթևեկելի մասը։ Նշեմ, որ ոստիկանությունը պահանջ է ներկայացնում քաղաքացիներին, որպեսզի բացեն ճանապարհը և իրենց բողոքի ակցիան իրականացնեն ոչ երթևեկելի հատվածում։ Հարգելի քաղաքացիներ, եվս մեկ անգամ զգուշացնում ենք, ձեր գործողությունները ապօրինի են և չեն բխում հավաքների ազատության մասին օրենքի դրույթներից։ Մենք եթերում ենք, դուք որքանով եք իրատեսական համարում, որքանով եք իրատեսական համարում, որ այս ճանապարհով հարցը կլուծվի։ Спокойно надо было заранее собраться и решить вопросы, задать жителям этого села. Это село, знаете, как разрослось? Сколько населения сейчас? Не хватает даже автобуса, а они опять хотят вернуться к тому, что было, маршрутка. Почему мы не имеем права за свои права бороться? Сколько можно до такой степени? Дети отсюда едут в город, мы все работаем в городе, 2-3 транспорта меняем. Мы боролись за то, чтобы не 150, 100 драм, а сейчас нам говорят 200 драм, 250 драм. Ամեն օր 700, 800, մինչև ֆիզիկա հաշվերում, да, 6-7 километров. И мы заходим в город, нас должны были присоединить к Маштоцкому району. Где Կոտայքի մարզ, где мы? Այստեղ նշեցին, որ հարցը լուծողը Նիկոլ Փաշինյանը, ինչու ձեզ չի ընդունում, ձեզ չի լսում։ Ինքը չի լսել, он приезжал недавно, нет, вы вопрос задали, չէ՞։ Դուք հարց տվեցիք, իրանք ասել, все нормально, ոչ մի բան չի լինի։ Իսկ եթե նորմալ է, ինչու Բա, вот мы то же самое Խաբեցին։ Ինքը խաբեցի։ Խաբեցին։ Ձեր կարծիքով ինչու երեկ պողոսյանցիները ստացան դրական պատասխան, իսկ դուք բացասական պատասխան։ Потому что они были более активными. А мы нет. Мы сейчас поняли. Нам надо Մենք մտածեցինք, որ նույնն ենք, նույն մարզում ենք ապրում։ Да, это Եթե այդ հարցը կարգավորվի, մեր Значит, наши тоже կարգավորվի։ автоматически Դուք նրանց հետ բողոքի ակցիային չեք մասնակցում։ Մասնակցել ենք, այո։ Բայց հիմա много народу собралось. Արդեն наш вопрос касается.